Ամանորի հրաշքին ամենից շատ սպասում են փոքրիկ հրաշքները։ Մեկտեղել ենք երեխաների սպասելիքները։ Ինչ է Նոր տարին։ Նոր տարի մասին ձյուն ա գալու, ձմեռ պապին, ձյունանուշիկը գալու են, որ նվերները տալիս են ու հետո Նոր տարին անում են։ Ձմեռ պապը գալիս է, խաղալիքներ ա բաժանում։ Ինչ են անում մարդիկ Նոր տարվան։ Խաղում են։ Ես ու մաման ու պապան գնացել ենք։ Ո՞ւր էիք գնացել, հələ պապը տեսնա։ Էդ ո՞ւր էիք։ Հորքուրի տուն։ Հորքուրի տուն էիք գնացել։ Իսկ հորքուրի տանը տոնածառ դրել էին։ Իրենց տոնածառներ սիրում, թե ձերը։ Մերում։ Գալիս եմ տուն, տենում եմ ձմեռ պապին տոնածառի տակ նվեր ա դրել։ Տոնածառի տակ ես թողնում։ Դե արի միասին դնենք տոնածառի տակ, որ ձմեռ պապիկը գա ու տեսնի, որ այստեղ էլի նվերներ կան ու քո տիկ-տիկն էլ թողնի այստեղ։ Այդպես անենք։ Ձմեռ պապիկը ի՞նչ տեսք ունի։ Ձմեռ պապիկը կարմիր խալաթ ա հագնում, իրա մուրուկներն են տակ, կարմիր, պիտակ։ Ի՞նչ պետք է քեզ բերի։ Բուրդով մեքենա, սվելիկ։ Ձմեռ պապին պտի ինձի բերի Eiffel 17։ Մեծ տիկնիկ։ Տիկնիկ երեգոներ։ Իմ տիկնիկը երկար մազերով չի լինելու, պոչիկը կապած լինելու խուճուճիկով։ Տիկնիկ մազերով։ Ձմեռ պապիկը որտե՞ղ է ապրում։ Լապլանդիայում։ Ո՞ւմ հետ է Լապլանդիայում ապրում, գիտես։ Ձնանուշիկի ու իրա էլֆերի հետ։ Ձմեռ պապիկից ուզում ենք, որ Ինձի բերի տիկնիկ։ Լիլիթին բերի տիկնիկ։ Սպասենք ձմեռ պապիկին։ Ձմեռ պապիկը նվերները ձեր ո՞նց է բերում թողնում։ Տոնածառի տակ։ Տոնածառի տակ է թողնում։ Բա դուք ե՞րբ եք տեսնում, որ ձեր նվերները բերել է։ Աշկերով, աշկերով։ Պատից է մտել։ Թաքուն թաքուն գալու ա, դարը կբացի աթոռի տակից ու գնա։ Փախչի, դուռները բացի ու իմ նվերը դնի գնա։ Մենք գնացել ենք սարը, պայթացնենք, բերեց։ Սենց անում հետևը, որ դնի ու գնա։ Ձմեռ պապիկի շոր ա հագնում ու գալիս է երեխաներին նվեր ա բաժանում։ Ինչ շորեր է հագնում, հələ պատմեք տեսնեմ։ Մեր շորերից, մեր շորերից, կարմիր ու կապույտ։ Անցած տարի քեզ ձմեռ պապիկն ի՞նչ նվեր էր բերել։ Նապաստակ պապերը։ Սա նկարող խաղալիքն է։ Փոքրիկները լավ գիտեն, ձմեռ պապը նվեր կբերի միայն նրանց, ովքեր լավ են սովորել։ Հրաշքարում փակ դռներ կան, թող որ բացվեն այս գիշեր, ու նոր տարի նոր խնդության, թող ներս մտնի այս գիշեր։ Ես ձեր համար, միմի համար, գիրք եմ բերել պատկեր, սրան նման ուրիշ մի բան, էլ չգտամ իբրև ընծա։ Որքան գեղեցիկ ու խաղաղ է ձեր անտառը, բայց ես մորոս բերել ու չեմ գտնում իմ ընկերներին, թզուկներին, կարող եք օգնել ինձ։ Ամանոր է, ամանոր, ուրախացում է խոսում, նոր տարվա հետ օրիններ, ողջ աշխարհն է սպասում։ Արի, արի, ձմեռ պապիկ, սպիտակ թաթիկ, սպիտակ տապիկ, դաշտ ու անտառ, թեթ ու դետած, այս ամեն առթևի տակ։ Նոր տարին շուտով կգա, լուսո հրաշքները, ձմեռ պապն տեսա, շենքի հրաշքները։ Փոքրիկների համար Նոր տարին հեքիաթ է լի նվերներով ու ժպիտներով։ Նրանց հավատն է մեզ հիշեցնում, որ հեքիաթն իրականում գոյություն ունի։ Թող հավատն ամբողջ տարվա ընթացքում մեզ ուղեկից լինի։